Բարը եր, կրկին մենք ենք, Վլադիմիրը, Դավիթը և Դավոն։ Մենք հիմա կխախանք կամպանիակ և կփորձենք հեշտից բարձրանալ վերև։ Կամպանիա, միսիա, այսինքն խաղը կսկսենք հեշտից, որի անունն է Իս լյուբլյոնն է մեստը։ Ես կխաղամ շտուրմավիկ։ Ժիշկ եմ ես ինչպես միշտ։ Ես սնայպեր։ Ալի ինչպես միշտ։ Ռոմանտիկ պատերազմ եմ այդ մոտ նիմելնելու, դու մեր այդսոր տեղ անունն էլ է ռոմանտիկ, էլի։ Սպասեմ մինչև մտնի խաղ արդեն։ Ոնց եք ձեզ զգում։ Վայելում ենք ամառը, շոգին դիմանում ենք մի ձեզ։ Սնայպեր, ինչու սնայպեր կա բացի ինձնից, ես չեմ սիրում, որ բացի ինձնից էլի սնայպեր ա խաղում։ Դու իրանից լավ ես խաղում, ինքը նավիճակ արել է։ Ամազայն եմ Վլեի, Վլադիմիրն է։ Իմ քուրը ինչ շատ արցնում և հարցնում է, ուզում եք մյուս անգամ ձեզ գրիմ անեմ բոլորի։ Ոչ, նա արդ այդի։ Ասա ոչ, աննը ջեն։ Մեզ աննով էլ գրինք անեմ։ Գրինք մեկ, գրինք պար։ Հաների մոտ խաղը կախելա։ Սավիտը չի թողում են, մարսկան են, ոկանը պաչեքան։ Տղաններ, ես մկտիկով եմ խաղում ասկան։ Ուղակի առաջի տեղ է։ Բայց հետնեն ինչ ոչ չեմ կարում, որ չեմ կարում ոչ բանալում։ Նա կարում կրակ եմ։ Այդ պատրոններս վերջացա։ Ես մերամ։ Ես ուրեմ ընգել։ Այստեղ գրաբարշակին ուղակի վերասնում են։ Ող են ամ պտի ես ընգաս խպտեմ։ Մի օրը փող։ Վերաբաշի վերևում սնայպեր կա։ Հետո ինչ որ ես ոչինչ ասացի նրան։ Ես չեմ կարա ոչ մի բան անեմ։ Դու պատրոն չունես ուղղակի։ Ես ոչ պատրոն ունեմ, ոչ էլ ես պիստոլետով եմ հետքում, զենք ունեմ։ Ո՞ւր է քո զենքը։ Ես շատ իմանամ, որ իմանամ։ Չեմ կարում փոխեմ, խաղը սկսել եմ։ Ընդամենը։ Բայց դա ո՞վ է առաջ։ Պատրոն տա։ Ես եմ, չէ՞ առաջ ընդեմ։ Տղեք։ Չէ, դու չէ դա։ Հովա։ Շոր մի տղա։ Բարնուր։ Ես եկրոտ եմ։ Իսկ է դարձ։ Երկրորդը ես եմ, Վլադիմիր։ Ասե երկրորդը դա։ Կրակերտի հազար բան տվեց։ Ով է առաջ ինտեղ։ Հիհի, ես չեմ կարա սամալով թելնեմ։ Ինչո։ Չեմ կարում խրնեմ։ Սայք ով կարա գրանատիցի ես մերնեմ։ Գնացեք ես ձեզ պարդիշ կապ։ Իդի ձեպ ես մինա բրը։ Ո խպեն հակ ես դու գաբերում ես, այդ ող ոչ։
Oha, բերելը ո՞րն է, ստացվում է ասա։ Մեն ցարա որ քեզ սպանեն։ Ես եմ սաղ սպանում դա։ Աներես բայց չեմ կարա։ Չի։ Արա ստոպ սաղ սպան, ի՞նչ մնաց մարդ։ Բա պետք է մեռնես, որ մենք գնանք, է։ Բասի գրանը փսեմ։ Լավ, դու պետք է մեռնես։ Լավ, քեզ արա էս ստուքա։ Բացի գնա։ Կյան չգնաց, չկա էլ գրանը։ Արա մեկը թողա, ուրիշը թողա գցի։ Կյան չգնաց, քեզ էս վաճ։ Գնաց։ Վլադիմիր, գնա գրանատ գցի։ Է, Դավիթ, գործը բարձեցնում ես։ Հո, պատրոն տամ, ինձ աչոք գա նոր գրանատ։ Տվեցի։ Осторожно, граната! Ара джилом. Алло, порти тернес. Ой, шалфа чка. Да мейка чка, угарки гюри танзи. Если ж ват на ко интернета. Մենք այսքան ինչ կանենք մնալու։ Հասա կտենա։ Будет немного больно. Спасибо, дружище. Ուզում են խաղացան են Դավիթին։ Ադինք իրա մոտով դուս եկա։ Այո, պաշտի։ Դու խաղացեք, ես ձեզ կմիանեմ։ Ադրիան, сюда. Вы хорошо постарались, но это еще не все. Ждите дальнейших инструкций. Мы картин кинули Егор миссия. Мы постарались, что мы сделаем, мы не можем есть Гавон. Есть Гавон, но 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 есть Гавон, информацию со спутника о многочисленных отрядах Դու չես գալի խա։ Հնարավորություն ունեմ։ Մոտ խաղը կախեց։ Ուղիղ իմաստով ասած մենք ուղղակի վերացնում ենք բոլորին, այսպես ասած, բայց Վլադիմիրի մոտ կախեց։ Թե չկախեց Գամջով։ Կախեց։ Մնացի միայնակ ես։ Ինքը խաղեց։ Ես մերը դավո։ Контрольная точка. Мы это попробуем. Игроки в кабинете. Ау. Я на лень. Спасибо, Ракус, что мне взял. Тханер, я селека. Бать, да, ты штурм. Верятно, мы болели на выходе. Стрелок готов!
Садитесь в вертолет. Երկրորդտեղ 45 հոգու հիանալի էր ուղղակի։ Որտեղ առաջին տեղին։ Снайпер нейтрализован. Չէ, ես երկրորդ տեղում եմ մնացի, բայց ես չեմ էլ բողոքում, 49 հոգում։ Отличная работа. Приготовиться к эвакуации. Ещё бы чуть-чуть. Спасибо тебе. Վերջացավ, ոնց որ տեսնում ենք։ Ահա, վերջացավ խաղը։ Մենք հանդիպենք հաջորդ անգամ, մյուս